Սիրված երգչուհին Ունե Եսայանը Facebook-յան իր էջում հրապարակում է արել, որով հայտնել է մտերիմ մարդու կորս դիմասին, ապրելով ուրիշների համար դու չհասցրեցիր ապրել քեզ համար Շմո ջան, ափսոս, շատ ափսոս, գրել էր երգչուհին։ Նշենք, որ Ունե Եսայանը բոլորովին վերջերս էր հանդես եկել նոր հարցազրույցով, խոսելով մի քանի թեմաների մասին։ Անդրադառնալով անձնական կյանքի մասին հարցին, երգչուհին նշել էր. «Շատ բաներ են խախտվում կյանքում, բայց դա մի որոշ ժամանակ, առաջին մի տարին երևի, հետո ամեն ինչ գալիս տեղն է ընկնում, որովհետև երկրորդ մարդ է հայտնվում կողքիդ, եթե ամուսնացալ և քո ամուսինն է, ինքը ամենագեղեցիկն է, ամենալավն է, գրեթե 20 տարի է միասին ենք ավոյի հետ, շատ բան է անցնում, կիրքը մի քիչ պակասում է»։ Ավո Խալացյանն էլ պատմել էր, որ Նունե Եսայանի և իր հանդիպումը եղել է գեղեցկության սրահներից մեկում։ Կաբինետ ուներ Նունեն Ետնամասում և ծրագրվում էր Փարիզի գալա համերգը, այդ թվում ես էի, կեցեն Նունեն, որ ինքն էլ լինելով այդ բնագավառի մարդ կարողանում է առաջինը ինքը ունենալ այդ հավասարակշռությունը, հետո այդ հանդարտությունը զուսպ լինելու արվեստը փոխանցի։ Ես շատ էմոցիոնալ տաքարյունի մեկն եմ, շատ է օգնում, որ երկուսը էլ արվեստի մարդ եք, դա օգնում է ներդաշնակ լինելուն, խանդը ընդհանրապես չի եղել, եթե բեմին հավատարիմ ես, փակվում են երկմտելու թեմաները։ Նունեն շատ խելացի է, նա մի քայլ առաջ կանխատեսումներ ունի, շատ պրոֆեսիոնալ է իր գործի մեջ, իսկ ահա անդրադառնալով իր հասցեին հնչող վատ մեկնաբանություններին երգչուհին նշել էր. «Մարդիկ ատում են ինձ երբեմն, երբեմն գրում են ու ես ասում եմ, Երանի ինձ ճանաչեր այս գրողը ու հենց հիմա ամոթից գետինը մտներ իր գրած մտքի համար, իսկապես վատ բաներ են գրում, ես չեմ նեղանում, ներում եմ, ես ամեն օր ավելի եմ սիրահարվում իմ երկրին, քաղաքին, շրջապատին, և որևէ մեկը մի հատ վատ խոսք ասեց, ես կարող եմ պայթել. Միակ բանը, որ կարող է ինձ հունից անել, իմ երկրին, քաղաքին, հային կպնելն է, ես բոլորին սիրում եմ, վատ լավ միջակ հայերին»։ Խոսելով հայաստանյան այսօրվա իրավիճակի մասին, երգչուհին ասել էր. «Կոպիտ կհնչի, բայց սովորեցինք, ծեծելով վերքը կոպտացավ, էլ ցավ չես զգում, եթե մի անգամից լիներ, կարող է խելագարվեինք լրիվ, բայց ես կարծես թե զգում էի, որ էլի է վատ լինելու, այս երեխաները երկակի հերոսներ են, ինձ քարկոծեցին, ինչ ասես ասեցին, երբ մի հաղորդման ժամանակ ասացի. Ուր է այդ հայրենիքը, որ իմ երեխան ասի զոհվել են, ինչի համար, բա ուր է այդ հայրենիքը, ինչ եմ ասելու, ինչ ձեռք բերեցինք, այդ խորը ցավից հետո պետք է երգեինք, երգելս չէր գալիս, հիմա ինձ ասում են երգի գետաշեն, չեմ երգում, այդ երգերը հանել եմ երգացանկիցս, չեմ կարողանում ոգևորել, մեր ոգին կոտրեցին. Առաջին ամիսներին չէր ստացվում, հենց մտածում էի սիրտս ճմլվում էր, ասում էի ոնց երգես, բայց հետո հասկանում ես կարելի է տանս սկալ, ող պալլալ, մի լավ լացես, դատարկվի մեջ էր, հետո գնաս քո գործը անես»։ Նշենք, որ ընդհանրապես շաբաթներ առաջ Նունե Եսայանը գտնվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ հյուրընկալվել էր իր ընկերներից մի քանիսին։ Այդ կադրերը հայտնվել էին համացանցում և ջեր մեկնաբանությունների տեղիք տվել։ Հունվարը վերջանում է, բայց տոնածառը էլի կա, ես էլ եմ հիացած այս տոնածառով։ Վայ, ես էլ չեմ ուզում տոները վերջանան։ Հիմա եկել ենք Մումտուն, ուզում եք չասեմ Մումտուն ենք եկել, ասում եմ չասեմ Մումտուն ենք եկել, կռահ են իրանք, բայց քեզ որ տեսան ինձ ծում է, շո, կարտերը բացվեցին, բայց ինքը հլը չկա գլխավը հերոսը, մերա, ինչ սիրունը, դե դու էլ իհարկե ձևավորեցիր, հրաշք, հրաշք, Մերսի, Արամ ջան, Ունե ջան, ոչան, ուրախ են ձեզ հյուրընկալելու մեր համար, գինը, աղջիկը, լիարժը, խավորը, մաման, պապան, խավոր, խավոր, մենք Երևանում ձուներ եկել, Սամի ստորիները ուներ, հա, երկը, ահա, ես է դու բայց կալուծ, երկն է դրեք ձինը, որ կալ, ես ինչ հերաշ ձևավորումա, դասընթացներ ընդունում ես։ Ձեր չտակ, չուտեք, ամսսը։
Ինչքան երազանք ունեիր, կատարվեց 6 եկել։ Այդինքն ո՞նց է բանում, որ ո՞րի վրա էս ուզում ստորագրեմ բլոկը։ Հա, բլոկը։ Thank you.